այն վախերը, այն այն բաները, որ ուզում ես դու քո կյանքում անել, այն երազանքները, որ փոքր տարիքից երազել ես, ուզել ես, որ ստեղծես մի բան քո կյանքում, վախերը միշտ մեզ կյանքում ստապ են անելու, որ հասնենք դրան։ Դրա համար պետք է, եթե մի բան ուզում ես, եթե ուզում ես հաջողվես, պետք է որոշում անես, գնաս եւ հասնես քո երազանքը։Ողջույն սիրելի բարեկամներ, Մայիս Կարիբյանն է։ Կրկին անգամ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ովքեր ինձ հետևում են եւ support են անում իմ այս վիդեոներին, այս մոտիվացիա թեմաների մասին եմ խոսում ժամանակ առ ժամանակ եւ շատ անգամ խոսում եմ իմ բիզնեսի մասին, նրանք ովքեր ինձ հետևում են։ Դուք գիտեք, որ ես insurance եւ real estate-ի մեջ եմ արդեն 20 տարուց ավել, նրանք ովքեր առաջի անգամ են ինձ միանալու, շնորհակալություն։ Խնդրում եմ անպայման հետևեք ինձ social media-ով @mysmycrimian եւ անպայման subscribe արեք իմ YouTube ալիքը։ Այսօր ուզում եմ խոսալ մի հետաքրքիր թեմայի մասին, որ կարծում եմ շատերիդ կհետաքրքրի եւ նրանք ովքեր կլսեն եւ կօգտագործեն իրենց կյանքում, անպայման կտեսնեն դրա պատուգները։ Այսօր խոսալու եմ այս թեման. Եթե ուզում ես հաջողվես, ոչ մեկին մի նայի, մի սպասի, գնա եւ գտիր այդ ճանապարհը, որտեղ կա հաջողության ճանապարհ, ուղղակի պետք է մենք հասկանանք, որն է դա մեր կյանքում եւ ձգտենք դրա ետևից։ Հիմա հաջողվելու համար անպայման ուզում եմ նշել, որ դա հեշտ ճանապարհ չի։ Նախ առաջին հաջողությունը ամեն մարդու համար տարբեր բան է նշանակում։ Մի հոգու համար միգուցե դա նշանակում է չգիտեմ, լավ ընտանիք ունենալը, մյուսի համար միգուցե դա նշանակում է լավ բիզնես ունենալը, մեկի համար էլ միգուցե նշանակում է, չգիտեմ, ինքը 2-3 ամիսը մեկ մի փոքր vacation գնա, բնության գրկում, իրեն վայելի, չգիտեմ, ինչ է հաջողությունը քո համար, դա դու պիտի որոշես։ Բայց հաստատ մի բան կարող եմ ասել, որ եթե ուզում ես հաջողվես, դու պետք է այդ հստակ քայլերը անես, եւ այդ քայլերի մեծ մասը հեշտ չի լինելու, լինելու են շատ փորձություններ, լինելու են շատ դժվարություններ, բայց երբ որ այդ որոշումը անում ես, պետք է իրոք այդ որոշման մեջ մնաս, մինչև հասնես քո նպատակին։ Գիտեք, սիրելի բարեկամներ, ես հավատում եմ Աստծուն եւ հավատում եմ, որ Աստված ամեն օր մեզ կյանք է տալի, դա այդ կյանքը չի տալի դա, որ մենակ մեր համար է։ Այդ կյանքը, երբ որ նա մեզ տալիս է, ես համոզված եմ, որ յուրաքանչյուր օր, որ մենք այդ կյանքը ստանում ենք, ոչ թե միայն մեր կյանքերում պիտի օգտագործենք, պետք է նաև դա օգտագործենք ուրիշներին օգնելու համար։ Ինձ մարդիկ միշտ հարցնում են, «Մայիս, ինչու ես այս վիդեոները անում, դրա օգուտը ո՞րն է»։ Այդպիսի հարցեր շատ եմ ստացել եւ ես ամեն ինչի, որ գալիս է ֆինանսներին, կյանքում յուրաքանչյուրս պետք է մեր մեջ զարգացնենք այդ տալու սիրտը, այդ օգնելու սիրտը, եւ ես այս վիդեոները անում եմ, որտեղ տարիներ առաջ ես ունեցել եմ շատ լավ ուսուցիչներ, որոնց միջոցով սովորել եմ շատ լավ բաներ իմ կյանքում, փոխել եմ կյանքը, եւ ես հասկացել եմ, որ գիտես ինչ, ժամանակն է, որ ես հետ տամ ուրիշներին, եւ դրա համար է այսպիսի վիդեոներ եմ անում, եւ ես գիտեմ, որ մարդիկ կան, որ լսելով սկսում են օգտագործել իրենց կյանքում, որտեղ ժամանակ առ ժամանակ զանգում եմ, տեքստեր եմ ստանում, եւ ժամանակներ լինում, որ մարդկանց հանդիպում եմ եւ իրենք ասում են, «Գիտես, մայիս, այս վիդեոդ նայել եմ եւ այս բանը օգտագործեմ, այսպես օգնել եմ կյանքում»։ Հիմա քիչ առաջ խոսացի վախերի մասին, գիտես, ես ինքս իմ կյանքում եւ ես կարծում եմ յուրաքանչյուր անհատ ունի վախեր իր կյանքում։ Բայց տարբերությունը իմ փորձը ցույց է տվել եւ սովորելով հաջողակ մարդկանց կյանքը, նրանք եւս նույն բանն են ասում, այն մարդիկ, ովքեր հաջողվում են, հաղթահարում են իրենց վախերը։ Գիտես, վախը շատ վատ բան է, տարբեր տեսակի վախեր կա։ Մարդկա վախենում է քայլ անում, մարդկա վախենում է իր գործը փոխի, մարդկա վախենում է իր տունը փոխի, մարդկա վախենում է իր երկիրը փոխի, մարդկա վախենում է մի նոր բան սկսի, տարբեր ձևի վախեր կա։ Եվ շատ անգամներ, երբ որ նայում ենք մեր կյանքերում, վախերը հիմնականում գալիս է վատ փորձառություն ունենալուց։ Եվ դրա համար պետք է
հասկանանք, որ եթե մի բան փորձել ենք, չի ստացվի, եւ եթե մի բան արել ենք, ձախողվել ենք եւ մեր մեջ վախի առաջացել, դա դեռ չի նշանակում, որ մենք պետք է էլ չփորձենք կամ հանձնվենք։ Հակառակը, ես նայում եմ փորձությանը կամ վախին որպես էքսպերիանս։ Շատ անգամներ, երբ որ մի բան անում ենք մեր կյանքում եւ չենք հաջողվում, եթե դու լավատես ես, եթե դու դայմ ես այդ փորձությանը ճիշտ անկյունից, իրականության մեջ դա շատ լավ կյանքի դասեր են։ Եվ ես հավատացնում եմ ոչ թե միայն ին կյանքում, ձեր կյանքում էլ եղել են դեպքեր, երբ որ այդ փորձության մեջից դու անցել ես եւ հետ ես նայում ասում ես, գիտես ինչ, ճիշտ այդ պահը դուրալի չէր, բայց շատ ուրախ եմ, որ այդ բանի մեջով անցա, որովհետև ես հասկացա այս բաները չկրկնել եւ կյանքում այս դասերը սովորեցի։ Այնպես որ յուրաքանչյուրս ունենք այդ վախը, բայց պետք է հաղթահարենք։ Մյուս կետը։ Հիմա հարց, չէ՞, ի՞նչ է լինում, երբ որ դու չես հաղթահարում քո վախերը։ Գիտես, այն մարդիկ, որ չեն ուզում կամ չեն կարողանում կամ չեն փորձում հաղթահարեն իրենց վախերը, իրենց կյանքի փորձություններից, ինչի մեջ որ ընկել են, սկսում են հետ քաշվել կյանքում։ Ես դա եմ հասկացել։ Իրանք ավելի կասկածամիտ են դառնում, իրանք սկսում են իրենց կյանքը ոչ թե միայն այդ վախերը ավելի շատանում են եւ փակում են շատ դռներ իրենց կյանքում։ Եվ ես հավատում եմ, այդպիսի մարդկանց կյանքում լավ դռներ բացվում է ժամանակ առ ժամանակ, եւ Աստված ավելի է ուզում իրան առաջ տանի, ավելի նոր ծրագրերի մեջ դնել, բայց մարդը հետ է գնում, ասում է, չէ, գիտես ինչ, էլ ես էսի չեմ փորձել։ Ես այսօր ունեմ քաջալերական խոսք քեզ համար, եթե լսում ես։ Ինչի եմ այս ժորնալները դրել, շատերը, ովքեր ինձ հետևում են, գիտեն, որ ես միշտ սիրում եմ նոթեր վեկալել, եթե գնում եմ մի սեմինարի կամ չգիտեմ եկեղեցի կամ բիզնես միթինգի կամ որևէ դասի, որ գնում եմ, ես միշտ սիրում եմ գրել, ինչի համար, որովհետև դրանք ինձ օգնում են հետ գնամ, կարդամ եւ օգտագործել եմ կյանքում։ Տնային այսպիսի աշխատանքներից մեկը, որ ժամանակ առ ժամանակ ես անում եմ դա, գրում եմ իմ վախերը, օրինակ, ես այս բանի մեջ կարծում եմ դեռ վախ ունեմ, եւ ես փորձում եմ որոնել պատասխաններ, ինչպես դա հաղթահարել։ Առաջինը, ես միշտ սիրում եմ նայել Աստվածո շնչով եւ տեսնել, թե Աստված ինչ է ասում այդ վախի համար, այդ փորձության համար, եւ ես փորձում եմ Աստծո խոսքով առաջինը հաղթահարել։ Բայց կարեւորը, նայեք ձեր կյանքում ինչպիսի վախեր են, որ ունեք, անպայման դրանց վրա աշխատեք եւ հաղթահարեք։ Որտեւ գիտես, եթե ուզում ես հաջողվես կյանքում, դու պետք է այդ սովորությունը ձեռք բերես։ Դու պետք է ոչ թե փորձությունը կամ վախը նայես որպես նեգատիվ մի բան, այլ հակառակը, պետք է դրան նայես որպես հնարավորություն, որպես մի հատ լավ դաս։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք վախի պատճառով, փորձության պատճառով ընկնում ենք դժվարության մեջ եւ լավատես աչքով ենք նայում այդ ամբողջ process-ին, մենք ավելի խելացի ենք դառնում, մենք ավելի հմուտ ենք դառնում, եւ ամենակարևորը, սխալներ սկսում ենք քիչ անել։ Բայց ի՞նչն է գաղտնիքը, որ նեգատիվ չդառնանք, որտեղ ես տեսել եմ կյանքում շատ մարդիկ, երբ որ ընկնում են փորձության մեջ, ձախողության մեջ, թե կլինի իրենց անձնական կյանքում, թե գործնական կյանքում, թե ընտանիքում, ավելի սկսում են հետ քաշվել եւ ավելի նեգատիվ են դառնում եւ ավելի վատատես են նայում կյանքին եւ գալիք փորձարությունների։ Մյուս բանը, նշել, որ ի մոտ գրանցել եմ, շատ կարևոր է, որ աշխատենք մեր մտածելակերպի վրա եւ մտածենք հարուստ։ Երբ որ այդ բառը ասում եմ հարուստ, շատ ուրախ եմ ուզում լինել։ Գիտես, հարուստ, ես միշտ շեշում եմ, դա չի նշանակում հարուստ ֆինանսապես։ Դու կարող ես հարուստ միտք ունենալ թե ֆինանսների մեջ, թե անձնական գործերի մեջ, թե մտածելակերպի մեջ, թե աշխատելաոճի մեջ, թե ընկերության մեջ, հարուստ լինես իմոցիաներով, քո շրջապատի մեջ, դա նկատի ունեմ։ Արդյոք դու ամեն օր քո վրա աշխատում ես, որ քեզ կատարելագործես։ Ամեն օր, գիտես, հետաքրքիր է, մարդիկ դպրոցը ավարտելուց հետո երբեք գիրք չեն կարդում, երբեք իրենց վրա չեն աշխատում։ Ես չեմ ասում բոլորը, բայց մեծամասնությունը։ Ինչպես
կարող է քո կյանքը փոխվել, երբ որ ամեն օր դու քո մտածելակերպի վրա չես աշխատում, չես կարդում, չես ուսումնասիրում, եթե նայում ես քո կյանքի մեջ բաներ կա, որի մեջ դու թույլ ես, եւ մարդկանց մեծ մասը դա մարդկային բնական իմոցիայի, երբ որ մարդ մի բանից լավ չի կամ չգիտի, այսպես մի կոմ է դնում, անտեսում է, փորձում է դա թաքցնել, բայց այդ սովորությունը քեզ ստապ է լինում հաջողվելուց։ Այն բաները ես միշտ հավատում եմ, պետք է դու ուսումնասիրես ինքդ քեզ, ինչի մեջ ես լավ եւ ինչի մեջ ես թույլ, եւ քո 80% էներգիան դնես այն բանի մեջ, ինչի մեջ լավ ես եւ առաջ գնաս։ Բայց դա դեռ չի նշանակում, որ այն բաների մեջ, որ լավ ես կամ թույլ ես, պետք է անտեսես։ Դու այդ թույլ կոմերի վրա էլ պետք է աշխատանք տանել։ Եվ այսօրվա օրերում դա այնքան հեշտ է, ընկերներ։ Մարդու սրտի մեջ միայն ցանկություն է պետք։ Այսօր ինտերնետի միջոցով այնպիսի դասեր կարող ես սովորել, եւ մեծամասնությունը YouTube-ով, ինտերնետով այնքան բաներ կա, որ անվճար։ Ուղղակի մարդը պիտի ցանկություն ունենա, նստի, սովորի, օգտագործի, փոխի իր կյանքը, եւ կյանքը փոխվում է, երբ որ փոխվում է քո մտածելակերպը։ Դա շատ շատ կարեւոր է, սիրելի ընկերներ։ Ասնենք մյուսը կարևոր բանը, որ ուզում եմ նշել, եթե ուզում ես իրոք հաջողվես կյանքում, պետք է սովորություն ունենաս կամ սովորես, որ թողես բաներ քո կյանքում։ Դա կլինեն միգուցե մարդիկ քո կյանքում, որ խանգարում են քեզ, միգուցե նրանք վատ շրջապատի մեջ են եւ ժամանակ առ ժամանակ իրենց հետ շփվելով նրանք շեղում են քեզ, միգուցե դա վատ սովորություններն են, միգուցե դա, չգիտեմ, սխալ տեղեր գնալն է, միգուցե դա քո ժամանակի սխալ ծախսումն է։ Բաներ կա կյանքում, մենք պետք է սովորենք թողնել, եւ շատ բաներ էլ կա պետք է մեր կյանքից հեռացնել։ Ես նայում եմ իմ կյանքում, ես ունեմ եւ ես կարծում եմ շատ մարդիկ, եթե խորը ուսումնասիրեն ինքներս մեզ, եթե խորը ուսումնասիրեն, կտեսնենք, որ այնպիսի վախեր կլինի, սովորություններ կլինի, բաներ կա, եթե մեզանից չհեռացնենք կամ ստավ չանենք, դա միշտ խանգարելու է մեզ կյանքում հաջողվելուց։ Եվ նորից ժամանակ առ ժամանակ պետք է նստես, գրես եւ քիչ-քիչ դրանց վրա աշխատես։ Ես շատ վատ սովորություններ եմ ունեցել իմ կյանքի ընթացքում, եւ դա ինձ միշտ դանդաղեցել է կամ շեղել է իմ որոշումներից, որ ուզել եմ որոշ բաների մեջ հաջողվել, եւ ես հետ եմ նայել, ասեմ, գիտես, միչեւ այս բանը չթողեմ, այս բանը չկատարելագործեմ, չփոխեմ, չհեռացնեմ, միշտ ես սա ինձ խանգարելու է։ Եվ դա մեր ամբողջ կյանքի ընթացքում դա լինելու է, այդպիսի բաներ միշտ կգան, կգնան, բայց կարևորը ամեն օր պետք է աշխատենք մեր վրա, որ մենք կարողանանք փոխվենք մտածելակերպը, եւ օրից օր մենք ավելի հաջողակ կլինենք։ Մյուս կարևոր բանը, որ անպայման ուզում եմ նշել, դա այս է. Մենք միշտ պետք է հիշացնենք ինքներս մեզ, որ այս կյանքը ժամանակավոր է, այս կյանքը ունի ժամանակահատված, եւ շատ լրջորեն պետք է վերաբերվենք ժամանակի հետ։ Ես միշտ զարմանում եմ այն անհատների վրա, ովքեր իրենց կյանքը անցկացնում են քնելով եւ անիմաստ, աննպատակ ժամանակ կորցնելով այնպիսի բաների վրա, ոչ թե միայն վնաս է իրանց, այլ վնասում է իրենց շուրջը, որոնք են դրանք ժամանակը դնել այնպիսի էրիաների մեջ, որ ուղակի բառից բուն իմաստով խլում է քո ժամանակը, եւ կորուստ է դա բառից բուն իմաստով։ Շատ ուրախալի պիտի լինենք ամեն օրվա 24 ժամը, եթե անենք 6-7 ժամը, որ քնում ենք մնացած ժամերը, երբ որ արթուն ենք, ինչպես ենք օգտագործում մեր ժամանակը։ Դա շատ շատ կարեւոր է։ Հաջորդ քայլը, շատ կարևոր է, որ միշտ երազենք, միշտ պետք է երազել, ինչ ես ուզում կյանքում, ինչեր ես ուզում հասնել, երազել, եւ մեկ-մեկ, այսպես ասած, խենթ քայլեր եմ ես անում։ Օրինակի համար, եթե ես ուզում եմ մի հատ մի տեսակի, չգիտեմ, բնակարան առնել կամ մի հատ
հետաքրքիր մեքենա, ինչ որ ես եմ սիրում, ամեն մարդու մոտ դա տարբեր է։ Ես գնում եմ դիլերները, գնում եմ այդ տարածքները, նայում եմ, նկարվում եմ, պատկերացնում եմ, որ մի օր Աստված ինձ կօգնի սրանել հասնել։ Այդպիսի բաներ պետք է անես, պետք է դու գնաս այդպիսի տեղեր եւ երազես, որ քեզ դա մոտիվեյթ անի եւ հետ գաս, եւ միշտ ասում եմ մարդկանց, երբ որ երազանքից հետ ես գալի, մյուս բանը պետք է գլուխդ ներքև իջացնես, խոնար ու անցնես աշխատանքի։ Անցնես աշխատանքի։ Գիտես, տարիներ առաջ մի հատ սեմինարում տրեյներներից մեկ ասում էր, գիտես ինչ, ուզում ես իմանաս, երբ ես դու իրոք քրտնաջան աշխատում, երբ որ ոչ մեկ քեզ չի նայում, երբ որ ոչ մեկ քո կողքը չի, այդ ժամանակ դու ոնց ես աշխատում։ Դա շատ կարևոր է։ Ես շատ անգամներ, երբ որ գալիս եմ իմ օֆիս, դուռը փակում եմ ու անցնում եմ գործի։ Կապ չունի ինչ ա եղել իմ կյանքում այսօր, երեք, անցած շաբաթ, պետք է սովորենք առանձնացնել մեր կյանքը, չգիտեմ, մեր ընտանեկան եւ գործնական կյանքը առանձնացնենք, որ ֆոկուստ կարողանանք աշխատենք։ Դրա համար շատ կարևոր է քրտնաջան աշխատանքը։ Ես հավատում եմ, Աստված միշտ ավելին է օրհնում այն մարդկանց, ովքեր ավելի քրտնաջան են աշխատում։ Դա շատ կարևոր է։ Եվ միշտ երազիր։ Ամեն երազանք, սիրելիներ, ես հավատում եմ, որ կարա իրականանա։ Քեզ պետք է համբերություն, աշխատանք, ճիշտ մարդկանց հետ շփվել, ճիշտ խորհուրդներ վերցնել, չհանձնվել վախերից, չխուսափել, չփախնել, ստապչանել եւ միշտ կրկնել ամեն օր այդ լավ բաները, որ մի քանիսը նշեցի, եւ ժամանակի ընթացքում 3 տարի հետո, 5 տարի հետո, 10 տարի հետո դու կտեսնես այն սերմերը, որ ցանել ես, սկսում են աճել եւ պտուղ տալ։ Մի սերմը 5 հատ, 10 հատ կամ 100 հատ։ Եվ վերջի բանը, որ ուզում եմ ասել, մեր կյանքին մեկ-մեկ պետք է նայենք կամերայի լենզի նման։ Գիտես, կամերան, երբ որ այս շոյերը անում եմ, մեկ-մեկ գնում եմ էլեկտրոնիկ խանութներ եւ նայում եմ այդ լենզի տեսակները, եւ հետաքրքիր լենզեր կան, որ բացատրում են, որ գիտես, մինչեւ 10 թե 20 անգամ կարող ես զումին անել, մոտիկանալ եւ կարա բավականին հեռանալ։ Դա պետք է այդ կամերայի լենզի օրինակը մեր կյանքում էլ օգտագործենք։ Ժամանակ առ ժամանակ մենք պետք է մեր կյանքին զում աուտ հելնենք, վերևից նայենք եւ ժամանակ առ ժամանակ զումին լինենք, կենտրոնանանք։ Բաներ կա, երբ որ մեզ խանգարում է դժվարության մեջ, եւ մենք պիտի հետ գնանք, վերևից նայենք այդ ամբողջ պրոցեսին, ասենք, «Օ, այսօր գիտես ինչ քշելուց օրինակի համար թիկետ ստացա»։ Արժե դրա պատճառով այս սախ օրը փչացնել կամ այս շաբաթը այսպես փչացնել։ Զում աուտ, ուր ես ուզում հասնել կյանքում, եւ այդ մի փոքր թիկետը ոչ մի խոտնդոտ է, պետք է արագ անցնես։ Բայց նաեւ կա հակառակը, երբ որ մի հատ լուրջ նպատակ ես որոշել, մի հատ գործ ես անում, մեկ-մեկ պիտի զումին լինես, ես focused, անգլերեն ասում են laser focus լինես, եւ այդ task-ը վերջացնես եւ նոր անցնես մյուս բանին։ Հուսամ այս մի քանի կետերը, սիրելի ընկերներ, որոշներիդ կոգևորի, որոշներիդ կհիշեսնի, եւ որոշներիդ նոր սկիզբ կտա, որ փոխեք ձեր կյանքը։ Լավ մնացեք, հետևեք ինձ բոլոր social media ցանցերում, եւ անպայման, եթե դեռ չեք order արել իմ գիրքը, Amazon-ից կարող եք գրելով Secret of Living, The Secret of Living is Giving, կամ my Krivian order արեք, կապ չունի աշխարհի որ մասում եք, եթե Amazon-ից եք order անում, մի քանի օրերի ընթացքում կհասնի ձեզ, կարդացեք եւ օգտագործեք այդ նյութերը ձեր կյանքում եւս։ Մնացեք ուրախ, և կհանդիպենք մի անգամ, ստեսյուն։